Բարև ձեզ։ Երևանի մամուլի ակումբի հերթական վիդեոբլոգում այսօր մենք կզրուցենք հասարակական կազմակերպությունների մասին օրենքի նախագծից։ Մեր զրուցակիցն է Էրիկ Նաստիգրանյանը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոն հասարակական կազմակերպության իրավախորհ խորհրդատու։ Էրիկ Նաս, արդեն օրենքի նախագիծը, ինչքան ես գիտեմ, մտել է ազգային ժողով, և ինչ սպասելիքներ ունեք այս օրենքից, այն ավելի լավն է, քան գործող օրենքն է, ավելի վատն է, նույնն է, որն է ձեր գնահատականը։ Գնահատական միանշանակ տալ դժվար է, որովհետև նախ պիտի համեմատել ոչ միայն գործող օրենքի հետ, այլև նախագծային այն բոլոր տարբերակների հետ, որ այս օրենքի ստեղծման ընթացքում կային և շրջանառվում էին, բայց վերջին տարբերակը 2015 թվականի հոկտեմբեր 29-ին կառավարության նիստով հավանության արժանացավ և ուղարկվեց ազգային ժողով։ Նախագիծը պետք է ազգային ժողովում քննարկվեր որպես կառավարության կողմից ներկայացվող կարևոր նախագիծ և արագացված ռեժիմով, սակայն այս ընթացքում դեռ ինքը չի ընդգրկվել օրակարգ, մտածում եմ, որ աշխանային նստաշրջանը ավարտվեց, հավանաբար կառնանային նստաշրջանում այն կտրվի քննարկման։ Համեմատելու համար, թե որքանով ավելի լավն է այս նախագիծը, պիտի տեսնել, թե ինչեր առաջարկվում սկզնական տարբերակում 2014 թվականի դեկտեմբերի նախագծի հետ։ Բնականաբար շատ մեծ են ձևակերպումների առումով ավելի լիբերալիզացված է այս նախագիծը, բայց մյուս կողմից էլ գործող նախագծի հետ համեմատած տեսնում ենք, որ շատ առաջ գործող օրենքի հետ համեմատած տեսնում ենք մի քանի ինստիտուտներ որպես նորամուծություն, բայց այս ինստիտուտների նորամուծությունն էլ ունի որոշակի թեր կարգավորված մեխանիզմներ, որը մտահոգության տեղիք է տալիս, արդյոք մենք ցանկանալով բարելավել օրենքը կունենանք իսկապես ավելի լավ օրենք ՀԿ-ների համար և օրենսդրական դաշտը ՀԿ գործունեության ավելի մենք կբարելավենք, թե կվնասենք ՀԿ գործունեությանը։ Խոսքը վերաբերում է օրինակ ձեռնարկատիրական գործունեությանը։ Մենք գիտենք, որ այսօրվա գործող օրենքը չի տալիս հնարավորություն հասարակական կազմակերպություններին զբաղվելու ձեռնարկատիրական գործունեությամբ։ Այս նախագծով առաջարկվում է մի այնպիսի ձևակերպում, որին ի սկզբանե մեր կազմակերպությունը գոնե համաձայն չի եղել և տվել է առարկություններ, գրավուր ներկայացրել են կարգադատության նախարարությանը, բայց էլի վերջին տարբերակում կառավարության կողմից հաստատված տարբերակում տեսնում ենք այսպիսի ձևակերպում, որ կազմակերպությունը իրավունք ունի իր կանոնադրությամբ սահմանված նպատակներին համապատասխան իրականացնել ձեռնարկատիրական գործունեություն։ Մենք առաջարկում ենք այլ ձևակերպում, ոչ թե ձեռնարկատիրական գործունեությունը համապատասխանի նրա կանոնադրական նպատակներին, այլ ընդհանրապես հասարակական կազմակերպությանը տան հնարավորություն և իրավունք իրականացնելու ձեռնարկատիրական գործունեություն, բայց դրանից ստացված շահույթը օգտագործել կանոնադրական նպատակների համար, որովհետև շատ դժվար է և լայն մեկնաբանման տեղիք է տալիս, թե օրինակ կանոնադրական նպատակներին համապատասխանում է այս կամ այն տեսակի ձեռնարկատիրական գործունեությունը։ Եթե օրինակ կազմակերպությունը իր բնույթով կոնկրետ է, օրինակ ենթադրենք գորգարվեստի պահպանման կազմակերպություն, հասարակական կազմակերպություն, և իր կանոնադրական նպատակներով կարող եմ ենթադրել, որ օրինակ կարող է իրացնել իր արտադրանքը, կազմակերպել ցուցահանդես վաճառքներ։ Սա մի փոքր ավելի կոնկրետ է իր նպատակի առումով, բայց եթե օրինակ կազմակերպությունը մեր պես կանոնադրական նպատակներ ունի, որը գործընթացների մոնիտորինգ է իրականացնում, ժողովրդավարության խթանում և այլն, շատ դժվար պիտի լինի հասկանալ, արդյոք այս կամ այն գործունեությունը, որ կանի նման կազմակերպությունը, բխում է նրա կանոնադրական նպատակներից։ Եվ սրանից բխում է հաջորդ վտանգը, որը ես տեսնում եմ, այս նախագծին զուգահեռ փոփոխություն են առաջարկվում նաև վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում, և այդ օրենսգրքի նախագծային տարբերակում կամ առաջարկվող 169-26 պրիմ հոդվածում նախատեսվում է վարչական պատասխանատվություն այն դեպքում, եթե հասարակական կազմակերպության ձեռնարկատիրական գործունեությունը չի համապատասխանի նրա կանոնադրական նպատակներին։ Էլի մեր կազմակերպության օրինակով, հա, եթե ներկայացնեմ, շատ դժվար և մեկնաբանման տեղիք տվող հիազոր մարմնի կողմից ձևակերպման պարագայում կարող է որակվել, որ այն գործունեությունը, որ անում է մեր կազմակերպությունը ձեռնարկատիրական գործ
գործունեությունը չի համապատասխանում մեր կանոնադրությանը, ասենք մեր կանոնադրության նպատակի մեջ կա հասնել արդյունավետ կառավարմանը երկրում կամ ընտրությունների բարելավմանը, հա, ընտրական համակարգի։ Մի ինչ տեսակ կազմակերպությունը պիտի ձեռնարկատիրական գործունեություն իրականացնի, որպեսզի բխի կամ համապատասխանի կանոնադրական նպատակներին։ Դա դերքում փորձագիտական ծառայություններ։ Միայն սա կարող է լինել, դասընթացներ, տրեյնինգներ եւ այլն, բայց ձեռնարկատիրական գործունեությունը, եթե նայենք նաեւ քաղաքացիական օրենսդրությունը, դա ենթադրում է իր ռիսկով որևէ կազմակերպության բիզնես գործունեություն, որի նպատակը շահույթ ստանալն է։ Հիմա ես ինչ տեսակ բիզնես գործունեություն որ իրականացնեմ, պիտի ապացուցեմ, որ դա իմ կանոնադրությանը համապատասխանում է, այլապես իմ կազմակերպությանը կսպառնա վի որենց գրքի 160-ի 26 պրիմ հոդվածով նախատեսված վարչական տույժ։ Այս տույժը 30 օրվա ընթացքում, եթե նորից շարունակեմ գործունեությունը, կառաջացնի արարքի որակյալ հատվածներ եւ օրենքում էլ, այս նախագծում էլ, ավելի ճիշտ օրենագծում էլ կայլ դրույն, որ եթե վարչական տույժի ամենախիստ միջոցին ենթարկվելուց հետո շարունակվում է այդ իրավախախտումը կամ ենթարկվել է ամենախիստ տույժին, դա կտանի նաև կազմակերպության գործունեության կասեցման։ Մեկը մյուսի հետ փոխկապակցված հոդվածներ են, որոնք կարծում եմ, որ իրենց մեջ որոշ վտանգ է պարունակում։ Ինքը գաղափարը խրախուսելի է, որ կազմակերպությունը կարողանա իրականացնել ձեռնարկատիրական գործունեություն, բայց հսկողական մեխանիզմների եւ այս ձևակերպումների առումով իր ընդհանուր գործնական հիմնական գործնական հետ չկապված բիզնեսով կարող է այդքան տարվել այդ բիզնեսով, որ կմոռանա իր առաքելությունը ընդհանրապես։ Կար նաև այս տեսակետը, իհարկե քննարկումների ժամանակ մեր կազմակերպությունը ներգրաված է եղել աշխատանքային խմբում, այս նախագծի մշակման, այդպես ընթացը ստեղծվեց մի աշխատանքային խումբ, այդ մտահոգությունը նաև հնչել է, որ սա առաջին քայլն է, որ ՀԿՆ-ին տալիս են ձեռնարկատիրական գործունեություն հնարավորություն, եւ չստացվի այնպես, որ հեռանան իրենց բուն նպատակներից կամ հակառակը, որոշակի արտոնություններ, հա, որպես քաղաքացիական հասարակության ինստիտուտ հարկային արտոնությունները նկատի։ Պիտի ասեմ, հարկային արտոնություններ չկան այս դեպքում, եթե ՀԿՆ իրականացնում է ձեռնարկատիրական գործունեություն, ինքը նույն հարկային դաշտի մեջ է, որևէ մասնավոր ընկերություն։ Այո, միանշանակ ինքը նման է նույն առևտրային կազմակերպություններին, հարկային օրենսդրության որևէ փոփոխություն այս նախագիծը չի ենթադրում, ինչը նշանակում է, որ ինքը գործում է նույն հարկային դաշտում, բայց մտահոգությունը նախագծի հեղինակների այն է, որ բիզնեսը կարող է ՀԿ-ի անվանտակ այլևս սկսել գործունեություն ծավալել, կամ ՀԿ-ները միանգամից դաշտը բաց լինելու իրենց համար կդառնան անվերահսկելի։ Այսինքն ենթադրվում է, որ տարբեր աղբյուրներից մուտքեր, եթե դա ասենք բուն հասարակական կազմակերպության գործունեությունը, մուտքերը ֆինանսական կարգավորում են մեկ հարկային օրենսդրությամբ, եթե բիզնեսից է գալիս, ապա այլ։ Այլ, միանշանակ ճիշտ է, նաև օրենքում էլ կա դրույթը, որ եթե ՀԿ-ն իրականացնում է ձեռնարկատիրական գործունեություն, դրա համար վարում է առանձին հաշվապահություն, այդ դրանք միանշանակ միմյանցից տարբեր են։ Իհարկե կա մեկ այլ դրույթ այս նախագծում, որ ՀԿ-ներին թույլ է տալիս ձեռք բերել քային եւ ոչ քային իրավունքներ, ինչը հիմք է տալիս, ասենք ինձ ենթադրելու, որ կազմակերպությունը, եթե ուզում է ձեռնարկատիրական գործունեություն եւ այս համապատասխանության խնդրից խուսափում է, օրինակ եթե այս գույքը նրա սեփականությունը կարող է տալ վարձակալության եւ դրանից ստանալ գումարներ, այս հնարավորությունը գոնե սրանով տրվում է։ Մյուս խնդիրը նորամուծություն որպես այդպիսին կամավորների ինստիտուտն է, որ այսօր մեր օրենսդրությունը չի կարգավորել որևէ օրենսդրությամբ եւ նաեւ ՀԿ օրենսդրությամբ դա կարգավորված չէ, միջդեռ կարգելված էր փաստորեն։ Այո, որովհետեւ թաքնված աշխատուժի ռիսկը կա աշխատանքային օրենսգրքով սահմանված եւ բարեգործության մասին օրենքում մի այնպիսի ձևակերպում, որը մյուս ՀԿ-ներին հնարավորություն չի տա կամավորներ ունենալու, որովհետեւ ձևակերպումը հստակ է, որ բարեգործական կազմակերպությունը միայն կարող է իր բարեգործական ծրագրերի մեջ հանուն շահառուների ընդգրկել կամավորների աշխատանքը, մնացած պարագայում դա կորակվի որպես թաքնված աշխատուժ։ Բայց
ինստիտուտը ներմուծվել է ՀԿ-ների օրենքի նախագծի մեջ, բայց այդ ինստիտուտի ձևակերպումները, մեխանիզմները եւս հստակեցված չեն։ Եթե մենք նայենք նորից նախագծի 17-րդ հոդվածը, որ կազմակերպությունը իրավունք ունի ունենալու նաեւ կամավորներ, հողում է տալիս բարեգործության մասին օրենքին եւ աշխատանքային օրենսգրքի։ Աշխատանքային օրենսգրքի մեջ ընդհանրապես երկու բառ կա կամավորների մասին, որ կամավորների աշխատանքը կկարգավորվի օրենքով։ Մենք օրենք այդպես էլ չունենք։ Նախագիծը եղել է երբևէ, շրջանառվել է, շրջանառությունից հանվել է, բայց որպես հաջորդ կարգավորում փորձել են տալ, որ եթե մեկ ամսվա ընթացքում հասարակական կազմակերպությունում կամավորի աշխատանքը 5 անդմեջ օր կտևի, ապա նրա հետ պետք է կնքվի պայմանագիր։ Չի մեկնաբանվում ի՞նչ տեսակ պայմանագիր, ինչի մասին պայմանագիր, սա ընդամենը նման է կամավորների հաշվառման, որ իմանան այս մարդիկ, որ ձեր գրասենյակում են, նրանք թաքնված աշխատողներ չեն, այլ կազմակերպությունը նրանց հետ ունի իրավական կարգավորումներ։ Սա զուտ այդ կամավորների ներգրավումը կարգավորելու համար է։ Իհարկե թերի են կարգավորումները, զուտ ողջունելի է այն, որ գաղափարը կոնե նորամուծություն որպես այդպիսին ներդրված է։ Եվ մի նորություն էլ ի տարբերություն գործող օրենքի այն է, որ այլևս թույլատրվելու է, եթե այս նախագիծը դառնա օրեն, որ հասարակական կազմակերպությունները ստացվեն ոչ միայն երկու ֆիզիկական անձանց, այլ նաև իրավաբանական անձանց եւ ֆիզիկական անձանց միավորման արդյունքում։ Ինչ է այսօրվա մեր օրենսդրության նախատեսված չէ։ Իսկ կան վտանգ, նշեցիք, որ կային մի քանի նախագծի տարբերակներ, որոնք այնքան էլ հաջող չէին, այսպես ասենք։ Կա վտանգ, որ ելի կվերադառնանք որոշ ձևակերպումների այդ նախորդ նախագծերի, դուք տեսնում եք այդ վտանգը, ասենք ազգային ժողովում կամ ինչ-որ։ Իհարկե որևէ մեկը երաշխիք չի տալիս, թե ազգային ժողովում քննարկման արդյունքում ինչ կլինի այս նախագծի հետ, բայց պիտի ասել, որ այն նախագծի այն վերջին տարբերակը, որը մշակել էր աշխատանքային խումբը եւ որն ուղարկվեց կառավարություն հավանության, դա եւս տարբերվում է այս հաստատված նախագծից։ Ինչով? Վերջին տարբերակում կար նաեւ ՀԿ-ների դատական մատչելիության ինստիտուտը ներդրված, ինչը հաստատված նախագծից հանվեց։ Էլի մտավախությունը այն էր, որ եթե ՀԿ-ներին միանգամից տանք դատարան դիմելու հնարավորություն, նախ կհեղեղվեն դատարանները ՀԿ-ների հայցերով եւ նաեւ ոլորտները հստակ չեն, թե որ ոլորտների հանրային շահը պիտի ներկայացվի դատարանը։ Իհարկե նախագծում կարծում եմ, որ շատ դրական էր այդ դրույթը եւ պիտի մնար, հստակ սահմանված էր, որ օրինակ այնպիսի ոլորտներում, որտեղ սուբյեկտիվ իրավունքը չկա, այլ ընդհանուր հանրային շահն է, օրինակ պատմամշակութային ոլորտը, շրջակա միջավայրը, նախատեսվում էր, որ հասարակական կազմակերպությունը կարող է դիմել դատարան, եւ դրանից էլ բխեցրած մեկ այլ փոփոխություն առաջարկվում էր վարչական դատավարության օրենսգրքում, որ հասարակական կազմակերպությունը իր կանոնադրական նպատակների համար ընդ որում կար որոշակի չափորոշիչ, որ այդ կազմակերպությունը պիտի այդ իրավական ակտի նախագծման փուլին մասնակցած լինի, դրա չեղարկման հետ կապված գործընթացների մասնակցած լինի, այսինքն դրված էր որոշակի սահմանազատումներ կամ չափորոշիչներ, որից հետո ՀԿ-ն կարող էր միայն գնալ դատարան, եւ դրանով փակվում էր նաեւ այն ճանապարհը, որ դատարանները կհեղեղվեն անհիմն կամ շատ հայցերով։ Բայց այս կառավարության հաստատած տարբերակից դա հանվեց, որովհետեւ մտավախություն կար, որ միանգամից դաշտը բացել չեն կարող, կամ նախագիծը ազգային ժողովուն կարող է ընկալում չունենալ, չմբռնվել այնպես, ինչպես օրինակ աշխատանքային խումբներ ընկալում, եւ այդ հարցը թողնվեց առայժմ վարչական դատավարության օրենսգրքում կատարված փոփոխություններով, որ փորձենք կիրառել, ինչպես կստացվի։ Ըստ էության, ինչ որ այստեղ կան որպես նորություններ, սա այն պրակտիկան պիտի հաստատի, սրանք գործեցին թե ոչ, կամ եթե ՀԿ-ն երբևէ ուզեց ձեռնակատիական գործունեություն անել, այդ վերահսկող մեխանիզմները եւ լիազոր մարմինը ինչպես են մեկնաբանում օրենքի ձևակերպումները, շատ կարեւոր է պրակտիկ իրառողի մեկնաբանությունը։ Եթե մենք չունենք, ամեն ինչ այսպես ենթադրաբար կարող եմ ասել, որ իրենց մեջ որոշ վտանգներ պարունակում են։ Եվ եթե վտանգների մասին խոսենք եւ ընկալումների խորհրդարանում, ապա մենք շատ ենք լսում անհատ վերջերս, երբ մեր պատգամավորները ասում են, այ Ռուսաստանում այդպես է, եկեք մենք էլ կկնորինակենք այնտեղի օրենսդրական կարգավորումները։ Այդ կարգի սպառնալիք չեք տեսնում։
իհարկե վատ օրինակը վարակիչ է։ Մանավանդ որ եվրասիական միության։ Այո, նախնական տարբերակում, նախորդ տարվա դեկտեմբերյան տարբերակում այդ սպառնալի ակնհայտ էր, եւ այն աղմուկը, որ ՀԿ-ները բարձրացրեցին, անհիմն չէր, եւ այն ամբողջ ընդվզումը, որ եղավ այդ սկզնական նախագծի նկատմամբ, շատ արդարացված էր, որովհետեւ եթե դուք նայեք ՀԿ-ին ինչ հաշվետվողականություն էր ներկայացվում եւ ինչ վերահսկման մեխանիզմներ կային լիազոր մարմնի կողմից, դա նշանակում էր, որ ՀԿ-ի ամեն քայլը հսկվում, ստուգվում էր, մեկ սխալ գործընթաց եւ դա կարող էր ՀԿ-ի համար դառնալ ճակատագրական։ ՀԿ-ների բողոքի արդյունքում եւ համատեղ աշխատանքի արդյունքում նախարարության հետ մենք մի փոքր, կարծում եմ, մեղմեցինք այդ հսկողական մեխանիզմների դրույթները եւ ավելի շատ հստացվեց այն նորմ, այն հսկողությունը, որը պիտի լինի հանրային միջոցներ ունեցող ՀԿ-ների նկատմամբ։ Այսինքն, նախկին նախագծով կար, նախագծից մեկով կար տարբերակ, որ բոլոր ՀԿ-ները պիտի անցնեն պարտադիր աուդիտ, ինչը հենց դժգոհության ալիք առաջացրեց։ Ներկայիս ձևակերպմամբ մնաց այն տարբերակը, որ եթե հասարակական կազմակերպությունը հանրային միջոցներից, դա կլինի տեղական բյուջեից, թե պետական բյուջեից, ստացել է ֆինանսավորում Հայաստանյան հանրային միջոցները, նա ենթակա է պարտադիր աուդիտի, եթե նրա այդ ֆինանսավորումը 5 միլիոն դրամից եւ ավել է կազմել, եւ նաեւ տարեկան հաշվետվություն պիտի հրապարակի իր օգտագործած միջոցների մասին։ Իսկ մնացած ՀԿ-ները, ովքեր հանրային միջոցներ չունեն, բայց ունեն միջոցներ օգտագործած, ներկայացում են հաշվետվություն, արդեն կոչվում է ներքին հաշվետվողականություն իր անդամներին։ Եվ եթե ունի կայք, դա էլ պարտադիր պայման չէ, եթե ունի կայք, կայքում հրապարակում է իր մուտքերը եւ ծախսերը, ինչ միջոցներ ունի եւ ինչի վրա է օգտագործել։ Բայց այդ անցած տարվա արդյունավետ միջամտությունը կամ ընդվզումը պայմանավորված էր նրանով, որ կար ժամանակ ընդվզելու։ Այո։ Հիմա եթե արագացված կարգով այն խորհրդարանում քննարկվի եւ ինչ որ մի բան արագ, ինչ որ մի պատգամավորի նախաձեռնությամբ ծվի, արձագանքելը շատ դժվար կլինի ժամանակային առումով։ Միանշանակ համաձայն եմ, մանավանդ այս մի շարք փոփոխությունների արդյունքում կարծում եմ, որ վրիպակ է այսպես դել, բայց շատ էական բան է դուրս մնացել այս նախագծից, նաև գործողի համեմատ։ Եթե գործող օրենքն ասում է, որ հասարակական կազմակերպությունը կարող է իր եւ իր անդամների իրավունքները պաշտպանել ընդհանուր դատական կարգով, ապա այս վերջի նախագծի մեջ դա կար։ Հաստատված նախագծից նախարարությունը հավաստիացնում է, որ դա եղել է ուղղակի տպագրական վրիպակ։ Այդ հատվածը դուրս է մնացել, եթե չլինի ժամանակ եւ այս ուղումները չարվեն, որովհետեւ չի կարող հասարակական կազմակերպությունը իր կամ իր անդամի իրավունքի պաշտպանության հայցերով դատարան չմտնել կամ որպես կողմ չլինել դատարանում, այդ դրույթը դուրս է մնացել։ Կարծում եմ, որ եթե լինի բավարար ժամանակ, այդ տեխնիկական խնդիրներն էլ հնարավոր կլինի շտկել, ինքը կարող է թվալ տեխնիկական է, մեկ բառ է, մեկ երկու բառ է դուրս մնացել, բայց դրանից մեկ ամբողջ ինստիտուտ սկսելու է չաշխատել։ Երևի այն հանգամանքը, որ եվրոպական կառույցները ևս հետևում են Հայաստանում տեղյունացող գործընթացներին, երևի ինչ-որ դերն էլ խաղաց, հա, այն փաստում, որ այդ անհաջող ձևակերպումներից նախորդ նախագծում դարձում են հիմնական հենց Հայաստանի քաղաքացիական հասարակությունների դերակատարությունը։ Ես եմ հակված, որտեղ մեր եվրոպացի գործընկերները շատ դեպքերում չեն նկատում այդպես քողարկված ուտանգներ եւ քողարկված ինտրիգներ օրենքների մեջ։ Լավ, հույս ունենք, որ Հայաստանի քաղաքացիական հասարակությունը կշարունակի իր իրավունքների համար պայքարել եւ օրենքի վերջնական տարբերակը կլինի դուք ինչ հույս ավելի շատ լավատեսական եք ասել։ Այս նախագծի մշակման փուլում այն բաց աշխատավոճը, որ որդեգրել էր արտադրության նախարարությունը, շատ խրախուսելի էր, եւ եթե այդ տեսակ հնարավորություն լինի նաեւ բոլոր իրավական ակտերի մշակման փուլում, սկզբնական փուլում կանխելու վտանգները, ես պիտի միայն ողջունեմ եւ ասեմ շնորհակալություն նման համագործակցության համար, բայց ինչը չեմ ակնկալում, անկեղծ ասած, երբ որ արդեն նախագիծը գտնվում է ազգային ժողովում, ոչ մի երաշխիք չունենք, որ այստեղ ձևակերպումները չեն փոխվի կամ ինչ-որ մեկին լեզվային իրավական մտածողությանը քիմքին հարմար չի լինի այս ձևակերպումներով նախագիծ ունենալը։
Բայց ես եւս հակված եմ նրան, որ փաստաթուղթը ավելի լավացավ հենց հայաստանյան հասարակական կազմակերպությունների ազդեցության շնորհիվ, ոչ թե եվրոպական կառույցների, ինչու, որովհետեւ նրանք փաստաթղթին նայում են միավորման ազատության իրավունքից, չի խախտվում անձի միավորվելու իրավունքը, հետևաբար ինքը ամբողջությամբ համապատասխանում է միջազգային ստանդարտներին, բայց հաշվետվողականության, պետության հետ հարաբերություններում ինչքան է պետությունը անհարկի միջամտում կազմակերպության գործունեությանը, դա կարող է զգալ միայն տվյալ ոլորտի աշխատող, այսինքն այդ հասարակական կազմակերպությունը, որը իր վրա է, որպես ազդակիր համայնք զգում է այս օրենքի գործողությունը իր վրա։ Լավ, շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն հնարավորության համար։